Ես խաչքարագործ Համբիկն եմ, ծնվել եմ 1988 թվականին այս բակում։ Երբ փոքր էի, այստեղ խաղում էի, որովհետև հայրս էր աշխատում, իսկ երբ մեծացա, այդ խաղը վերածվեց ավելի լուրջ խաղի, որ մարդիկ անվանում են աշխատանք։ Մի անգամ, երբ փոքր էի, հարցրեցի հորս, թե ինչա խորհրդանշում ինչ որ մի նախշ, ու ասեց. «Համբիկ ջան, ամենակարևոր խորհուրդը կյանքում դա գեղեցկությունն է։ Դու սարքի գեղեցիկ, քեզանից հետո խորհուրդներ տվողները կշատանան ու կլինեն անպայման»։ Здравствуйте։ Ինչպես տեղը հատուկ չի ընտրվել, այլ մեր բակում ուղղակի կողքը, տան կողքն է, ու պապաս աղբից ուղղակի մաքրեց եւ փորձեց խաչքարեր սարքի ու դարձավ արվեստանոց, այնպես էլ դռներ չունի, հատուկ չի ընտրված, ուղղակի բացօթյա ցուցահանդես է դարձել ու պատկանում է բոլորին, ոչ թե մեզ։ Ես միանում եմ Հայ Connect-ին եւ սիրով հրավիրում եմ Սերժ Թանկյանին մեր արվեստանոց։